Ուսուցման այլ ընտրանքային տարբերակ արտակարգ պայմաններում ուսուցիչներն ու աշակերտները ստիպված են դասապրոցեսը կազմակերպել օնլայն դիրույթում։ Մաթեմատիկոս Էմմա Կիրակոսյանը մի քանի մտահոգությունների մասին է բարձրաձայնում, ասում է հեռավար ուսուցում կազմակերպելու միտքը լավն է, բայց որոշ կետեր հաշվի չեն առել։ Բոլորի կողմից հնչեցված տեխնիկական հագեցվածության հարցը։ Ամեն անգամ ամեն աշակերտի ուղարկած նկարը մեծացնել, ստուգել, արված սխալները արտագրել ուրիշ թղթի վրա, նկարել, հետ ուղարկելը տևում է ամենաքիչը 15 րոպե։ Եկեք սա բազմապատկենք 20-ով, կստանանք ուղիղ 5 րամ։ Ուսային դեպքում, երբ ուսուցիչը ունի 20 աշակերտ։ Ըստ Կիրակոսյանի, ուսուցիչը կրթության որակ ապահովելու ֆիզիկական հնարավորություն չունի։ Այս պարագայում նրանից պահանջել էլեկտրոնային մատյան լրացնել, ներկա բացակա ու գնահատական դնել արդարացված չէ։ Եթե չլինես դասին, բացակա եմ դնելու, մնալու ես վերաքննության եւ այլն։ Այս աննախադեպ պայմաններում նման գործելա ոչը ուղղակի արդար չէ։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունում վստահ են, արտակարգ իրավիճակում կարողացան ապահովել կրթության շարունակականությունը։ Ուսուցիչների համար վերապատրաստման արագացված դասընթացներ կազմակերպվեցին։ Փոխնախարար Անդրեասյանը վստահեցնում է, իրենք ուսուցիչներին վերահսկելու խնդիր չեն դրել։ Այս միջոցներով որևէ մեկին վերահսկելու եւ առավել եւս պատժելու խնդիրներ չենք տեսնում, հատկապես հաշվի առնելով, թե ինչ ստարտային պայմաններից են սկսել շատ ուսուցիչներ, շատ գնահատելի է այն ջանքը, որ իրենք դնում են այս պրոցեսում։ Խորհրդարանական հանձնաժողովի փոխնախագահի կարծիքով հանրապետությունում հեռավար կրթության տեխնիկական խնդիրները հաջողությամբ են լուծվել։ Դպրոցներին բազմաթիվ համակարգիչներ են նվիրել, որոնք հասնելու են ուսուցիչներին եւ աշակերտներին։ Այսօր պաստորեն լրացնում ենք այն բացը, բայց չունենք հստակ այսպես արդյունքների գնահատման մեխանիզմներ, ինչպիսի արդյունքներ ենք մենք ունենալու այս դասերը իրականացնելու արդյունքում։ Ինչու ուսուցիչների ու աշակերտների համար միասնական հարթակ չկա, այս օրերին ամենաշատ հնչող հարցերից էր։ Գիտենք մեր ուսուցիչների, աշակերտների կարողությունները տեխնոլոգիական տեխնոլոգիաները օգտագործելու գործածելու առումով։ Ինչպիսի նշանակություն է ունենալու հեռավար ուսուցումը հետագայում, այս հարցին էլ անդրադարձան։ Այստեղ կարծիքները բազմաթիվ են, կան համարձակ կարծիքներ, որ դա գուցե եւ ոչ միջնակարգ, բայց միջին դպրոցում, բայց ավագ դպրոցներում ամբողջովին պիտի գա փոխելու կրթական ուսուցումը։ Մեկ շաբաթից ամփոփվելու են հեռավար կրթության ներգրավվածության արդյունքները։ Մինչ այդ կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի տնօրենը տեղեկացնում է, գործընթացին ներգրաված է ուսուցիչների 80, աշակերտների 90%-ից ավելին։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։